գրասենյակից կճշտեմ, թե ինչու իմ մոտ ավարտի մասին հայտարարություն չկա։ Չկա, կճշտեմ, ձեզ կտեղեկացնեմ, բայց դեռ չի ավարտվել։ Իմ մոտ բանով չկա, ամենայն դեպս։ Հերթական ավարտվել է, հիմա արտահերթեմ։ Ներս չի, որ ավարտվել է, ես օրդներ կչեմ հնչես, եկեք ստեղ թազա ինչ-որ ինտրիգ չքնարենք, ասում չկա, տենց բան չի ավարտվել, դրա համար չեմ հնչեցի։ Ուրիշ հարցում եք։ Հետական ամենակարևոր հարցը դա է։ Դուք որ լրատվամիջոցներ ներ։ Հասկացա։ Ընկելեք հետևիցս, հասկացա։ Ոչ մեկ ծերետես։ Տեղեկացնեմ, որ վաղուց, որևից է լրատվական իմ մասին որևից է նոր բան չի կարող ասել և իմ կյանքում դա որևից է բան չի փոխելու, հենց որ էլի բան մանեկեք, կեղտոտ շորի մեջ չեմ ասեք։ Պարոն Սիմոնյան, ինչ կա գերիններից հայտարարվեց, որ 32 գերի է վերադառնում ու գործընթաց։ Սպասում ենք, կարծում եմ, որ մոտ ժամանակներում տեղեկություն կունենանք։ Ես էլ եմ, մենք էլ ենք լիահույս և սպասում ենք։ Այսինքն պայմանավորությունը, որը ձեռք է բերվել, որևից է նորություն դրա հետ կապված, փոփոխություն չկա, գործընթացը ընթացքի մեջ է։ Սպասելի առաջիկա։ Հա, ենթադրում եմ, այո, հույս ունեմ, որ այո, ամեն ինչ դե գործընթացը ավարտվի, կարծում եմ։ Բացի կրկին կոչ անի երեք բայրամ երկու մարդեն բանակցությունների, նշում եմ սակայն, որ դեմ չէ անաչար և չեզոք երրորդ կողմի միջնորդությանը, ում է համարում Բաքուն ավելի շատ կողմնակալ, որ այդպեսի հայտարություն է հայտարարում, և ում է համարում չեզոք։ Չեմ կարող ասել, հարցի հասցեատերը ես չեմ, ամենայն դեպս մենք որևից է շփումից չենք խուսափում, բայց թե ում է ինքը համարում, չեմ կարող ասել, որտեվ տարբեր հարթակներից, տարբեր ժամանակներում, տարբեր ձևերով հրաժարվել է և իրենց դեպի պատասխան։ Ռուսականից չի հրաժարվել, միգուցե ռուսականից։ Չեմ կարող ասել և չեմ կարծում, որ Բաքուն կարծում է, որ ռուսական կողմը անաչար է, դրա ապացույցներից մեկը ռուսական զորքերի դեռ Ադրբեջանում մնալու փաստն է։ Չեմ կարծում, որ կարելի է Բաքվին վերագրել միտք այն առ այն, որ ռուսական կողմը դա անաչար կողմ է։